Հայրենիս Պատրաստաններ, այս այն օրը զորդեն ստեղծ, գրիցն զանք եւ ուրախ լանդ այս օրվան մեջ։ Այսօր շատ քերացիկ դեմն եմ, թորնիկներս եգան, որ հոստը, թե ձայնները, թե չուրերը, թե գամուրջները կալենք միասին։ Եվ այսօր երբ որ գգարթայի այս արդյուն, ժամանակը ձախու արեք, իսկ է բողոս արաքյալ, որ ինքը ինչ դժվարություններու մեջ ինվար, եվ սա որ ժամանակը ձախու արեք, որովհետև օրերը շատ չար են, 5-րդ փուլու, 16-րդ համարի եպեսացիս, եւ երբ որ գգարթայի եգամ ինձի թեքսմը, շատ սիրելի ընդերնիմը, որ երեք ինգուն մենք երբ որ սեդողության մստեր են, ինքը գարթացի մեզի շատ համարները բողոս արաքյալի քործ կարակելոց են, եւ այս անդու կրեց, որ աղոթերի հասմի քրոջս տղան իմ նեպյուս այս առավոտ մահացավ, քանի որ մերչուցի միրեն։ Այն շատ դժվար վիճակը, որ չի գիտեն ինչ մի լինեն, եւ առաջին համարը, որ միտքս եկան, լսե թակավորները մեկը սաբդե, չեք գիտեն ինչ մի լինեն, բայց մեր աչկերը կուբրադ է։ Եվ երբ որ գգարթային Հիսուսի խոսքերը 24-րդ, 25-րդ, 26-րդ համարներում մեջ, գլուխներում մեջ Մատթեոսի եմ գսե, արթուն կեցէք և աղօթք կրեք, արթուն կեցէք և աղօթք կրեք, ասի Թորնիկիս անչափ գսիրեմ իրեն Հավան, և մի քանի օրեն 5 տարեկան գլը ասված ուզե։ Եվ երբ որ Հիսուս ասավ արթուն կեցէք, ասել է, որ քաներ միրիքան մեր կյանքի մեջ, որ փոքրի չենք և քունի պիտի անցնենք, բայց աղոտ պետք է գնանք և մեր ժամանակը ձախում է դեռնենք Հիսուսի զորությունով։ Այո, հարսնիկի կացի, այո, թամումի կացի, սիրս կոտեցավ, վերջի կացի հարիներով դարեթարցը դիգինիմը, որ դոնեցինք, բայց երբ որ գխորին այս քաները, երբ որ գխորին այս վիճակները, որ ընկերուհի մնալ հիմա հիվանդանոցին մեջն է, և դսպասե, որ իրեն դոկտորը քա և ռիպորտ դա, և գաղոթենք իրեն համար, որ դեր իրեն քրնե, ասավ շատ խաղաղությունով լեցուն է սիրս, այս խաղաղությունը դերոչ մելիքա։ Եվ այսօր մեր վիճակներում մեջ կրնալ, արդյուն գնալ, աղոտ կնել և ժամանակը ձախու անել, որտեղ դերոչը կարուստը շատ մոտ է, և մենք ալ մեր աչկերը վերցնենք, ըսվասենք դերոչը կարուստին, բայց նույն ադեն նայինք, որ որում գնանք օգնել, որում գնանք դերոչը մասին խոսին, վասնզի ասված այնպես սիրեց աշխարհը, դվավ իր որդին մեզի համար, և ով որ անոր հավատա Հիսուսով հավիտենական կյանք կունենա։ Երոչը խոստումները չեն փոխվի, մեր աչկերը իրեն վրան է, մեր օգնությունը իր մեջ է, մեր խաղաղությունը իր մեջ է, դերը օգնեցեց այսօր։